Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հոկտեմբերի 23-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Գյորգի Շարվաշիձեին Հայաստանում Վրաստանի նոր ռազմական կցորդի նշանակման կապակցությամբ։ Ողջունելով հանդիպման մասնակիցներին Սուրեն Պապիկյանը շնորհավորել է նորանշանակ ռազմական կցորդ փոխգնդապետ Թեյմուրազ Մայսուրաձեին, մաղթելով արդյունավետ աշխատանք պաշտպանական գերատեսչությունների միջև համագործակցության զարգացման և ամրապնդման գործում։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են նաև Հայաստանի և Վրաստանի միջև պաշտպանության բնագավառում համագործակցության ընթացքն ու հեռանկարները, կարծիքներ են փոխանակել տարածաշրջանային անվտանգության և միջազգային զարգացումների վերաբերյալ։